Zor zor dur sari. Zor zor dur sari. Zor zor dur sari. Աշալույսիները համայնքի ղեկավար Զարզան Գրիգորյանի հետ հանդիպում են պահանջում, հավաքվել են գյուղի խանութներից մեկի մոտ, ըստ նրանց հասած լուրերի գյուղապետը հենց այդտեղ պետք է լիներ։ Մարտահրավերը Գրիգորյանը չընդունեց ցուցարարների իրեն ուղղված մեղադրական խոսքերն ու մեքենաների տևական ազդանշանները ևս որևէ ազդեցություն չգործեցին, Գրիգորյանը մնաց անդրդվելի։ Պատգամավորներն են զանգել, հրավիրել, որպիսի գա հանդիպան, ասել է ինձ կհայհոյի են, բայց մենք իհան երաշխավոր ենք, որ մենք իհան չենք հայհոյի և թոգա խոսենք։ Ցուցարարների պահանջին ընդառաջ գնացին Զարզան Գրիգորյանի կողմնակիցները, ճամբարների բաժանված համագյուղացների բախումը կանխվեց ոստիկանների միջամտության շնորհիվ։ Իրավիճակն էլ ավելի չթեժացնելու համար ցուցարարները լքեցին խանութի տարածքը, բողոքի ակցիան տեղափոխելով գյուղապետարանի մոտ։ Ոստիկանների և արշալությունների թեթև ընդհարում էլ առավոտյան էր տեղի ունեցել։ Փորձում են աշխատակիցներին ճանապարհ բացել, մտնեն ներս, բնականաբար բախումներ եղավ, քաշքշոցներ եղավ։ Մեր պահանջը միայն գյուղապետի երաժարականն է, գյուղապետին էլ մենք չենք տեսել ընդհանրապես տեղ։ 18-օրի արշալությունները պաշարել են գյուղապետարանը, թույլ չեն տալիս աշխատողներին մուտք գործել վարչական տարածք, այսօր նաև ձվեր են նետել գյուղապետարանի աշխատողների և նրանց մեքենաների ուղղությամբ, արդարանում են, չենք թողնում աշխատեն, որ կեղծիքների չդիմեն։ Օգնություն եկավ, ստացան սաղ, մեզի չկա, հիմա ունե ցուցակի մեջը, ասեն չկա, չգիտեմ, երևի որ իա դեմ ենք։ 15 րոպե առաջ մարդ մտնում է, որը որ համոզված ենք, իրա մարդն է, իրա խնամի բարեկամ, չգիտեմ, տենց ինչ-որ մարդ է մտնում է, թուղթը վերցած պեչատացելում է։ Մի կերպ գործի հասած աշխատակիցներն արդեն հասցրել էին տեղեկանքներ տրամադրել այն դեպքում, երբ գյուղապետը կնիքով բացակայում է։ Եթե գյուղապետը տեղում չի, կնիքը իր հետ տարել է, ով է կնքել այդ տեղեկանքը։ Մենք ճանապարհ ենք, այդքան բանելու ուզնան չեմ ասում։ Գներեք, բայց թողեք ես աշխատեմ, իմ դրությունները պատասխանեմ։ Գյուղապետարանում լուրերին այնքան էլ գրկաբաց չընդունեցին։ Մեր զանգերն անպատասխան թողեց նաև համայնքի ղեկավար Զարզան Գրիգորյանը, իսկ նրա պաշտոնավարման դեմ բողոքողները մնացին գյուղապետարանի տարածքում, հայտարարեցին անժամկետ։ Հայկ Ուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, լուրեր։